Իմ շատ սիրելի բարեկամներ, նորից միասին ենք այսօր իմ խոհանոցում։ Այսօր պատրաստելու ենք շատ համեղ դեղցով կարկանդակ, դեղց նեկտարին կարևոր չէ, ինձ մոտ նեկտարին է այսօր, մեզ հարկավոր է 4 կամ 5 նեկտարին, եթե մեծ են, ուրեմն 4-ը բավական է, ալյուր, կաթ, կարագ, շաքարավազ, ձու, վանիլին և փխրեցուցիչ։ Ամենասկզբից մեզ հարկավոր է դեղցը կտրտել, կտրտելու ենք լուսնաձև։ Դեղցը արդեն ես կտրտել եմ, այսպիսի մասերի պիտի բաժանենք լուսնաձև։ Հիմա անցնում ենք խմորին, ուրեմն կարագն ու շաքարավազը հարելու ենք հարիչով, հաճելի կլինի, որ կարագը լինի սենյակային ջերմաստիճանի։ Կարագն ու շաքարավազը լավ հարելուց հետո ավելացնում ենք ձուն 1-1։ Հարում ենք մի փոքր, հետո ավելացնում ենք երկրորդը մինչև ավարտենք։ Եթե ձվերը փոքր են, 5-ը վերցրեք, եթե նորմալ մեծ ձվեր են, ուրեմն 4-ը բավական է։ Վերջին ձուն եմ ավելացնում ենք կաթը, 150 գրամ կաթ է մեզ հարկավոր, նորից մի փոքր հարում ենք, ավելացնում ենք վանիլինը և փխրեցուցիչը ավելացնում ենք ալյուրի վրա և մաղելով լցնելու ենք զանգվածի մեջ։ Ալյուրը քիչ-քիչ ենք ավելացնելու։ 450 գրամ մեզ ալյուր է հարկավոր։ Բարեկամներիս, ես արդեն ջեռոցը միացրել եմ, ամենասկզբից, սկսելուց առաջ միացրել եմ, որպեսզի շատ լավ տաքանա, 170 աստիճանի տակ ենք թխելու մեր գեղեցիկ խմորեղենը դեղցով և իհարկե շատ համեղ։ Ալյուրը ես ամբողջովին ավելացրի, շատ լավ ենք խառնում, որ ալյուրի գնդիկներ չմնա,
Ստուգում ենք շատ լավ։ Պատրաստ է մեր խմորը։ Բարեկամներ, ես վերցրել եմ 24 սանտիմետր տրամագիծ ունեցող ձևաման և պատել եմ յուղաթղթով, այնուհետև պատերը և հատակը ես կարագապատել եմ նախորոք։ Այսպես, ուրեմն շարելու ենք խմոր, դեղց հերթականությունով։ Խմորի գրեթե կեսը լցնելու ենք առաջին անգամ։ Այսպես, աչքաչափով ենք անելու, սա այնքան էլ կարևոր չէ։ Շատ լավ հավասարեցնում ենք։ Շարում ենք դեղցերը, ձեր ուզած ձևի եք շարելու, ինչպես որ դուք կցանկանաք։ Դեղցը դնելուց մի փոքր այսպես հրում ենք, որպեսզի կարողանա մտնել խմորի մեջ։ Այսպիսի հերթականությունով եմ շարել, ինձ թվում է երևում է։ Հիմա նորից շարունակում ենք խմորը լցնելը։ Շատ լավ հավասարեցնում ենք խմորը։ Նորից շատ գեղեցիկ շարում ենք դեղցը։ Արդեն վերևից դեղցի վրա ես այսպես ցողում եմ նուշի քերուկ, սա պարտադիր չէ, եթե կուզեք դուք էլ այսպես տարածեք, եթե ոչ, կարևոր չէ, սա պարտադիր չէ, բայց գեղեցիկ է լինում և իհարկե համեղ։ Հիսուն գրամ նուշի քերուկ է հարկավոր ընդամենը։ Այսպես բարեկամներ, ես ավարտեցի արդեն, թխելու ենք նորից կրկնում եմ 170 աստիճանի տակ վերև ներքև ռեժիմով, պատրաստ է արդեն մեր շատ համեղ դեղցով կարկանդակը, տաք է դեռ, շատ լավ է ստացվել, շաքարի փոշի ենք անում։ Եվ իհարկե կտրում ենք։ Շատ լավ է ստացվել, շատ փափուկ ու շատ համեղ է։
Խնդրում եմ անպայման փորձեք, սիրելի բարեկամներ։ Կտրվածքը, բարեկամներ, տեսեք որքան լավ է, եփվել, շատ լավ բարձրացել է, շատ լավ թխված է, ուղղակի շատ փափուկ է, չեմ կարող բարձրացնել, այսպես սիրելի բարեկամներ, շատ արագ է ստացվում, շատ լավ բաղադրատոմս է և արտակարգ համեղ, փորձեք տկիկներդ էլ կհամոզվեք, շնորհակալ եմ սիրելի բարեկամներ, բոլորից հետ անխտիր իմ էջին միանալու համար նոր հետևորդների մասին է խոսքը և իհարկե իմ շատ վաղուցվա հետևորդներին անսահման շնորհակալ եմ, որ միշտ ինձ հետ եք, շնորհակալ եմ ջերմ ու շատ հաճելի գրառումների համար, շնորհակալ եմ բոլորիցդ, սիրում եմ բոլորիցդ, տեսություն, մինչ նոր համեղ հանդիպում իմ խոհանոցում։